Գնահատական եք տալիս, որ ինչ-որ գործողություններ անօրինական են եղել, ես չեմ կիսում այդ գնահատականը, որովհետև այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ունի սահմաններ, և այդ սահմանները պետք է տեղորոշել, և սահմանների փոփոխությունը ըստ էության տեղի չի ունեցել, որովհետև Ընտաուշի մարզում 12.7 կիլոմետր, ինչպես դուք ճիշտ նկատեցիք, ըստ էության իրականացվել է սահմանագծի վերականգնում, և այն ինչ որ վերականգնվել է, դա մեր օրինական սահմանն է, որը ամրագրված է միջազգային փաստաթղթերով, կամ ավելի կոնկրետ որ ձեզ ասեմ, խորհրդային միության իրավական բազայով և խորհրդային միության վավեր իրավական տոպոգրաֆիկ քարտեզներով։ Փաստաթղթի վավերացման անհրաժեշտության մասին գնահատականները տրված են ըստ էության և կառավարության իրավական բլոկի և արդարադատության նախարարության և սահմանադրական դատարանի կողմից որոշի մաստով, և ստեղ ես չեմ կարող ավել մեկնաբանություն անել, որովհետև այնուամենայնիվ կարծում եմ դրանք իրավականն են, գնահատականներ են, որոնք պետք է տրվեն ինստիտուտների կողմից, ոչ թե իմ, ես փոխ վարչապետ։